Եվ քանի որ նրանք տեսան, որ այդ Մեսթուրյանի ստեղծումը ռեալ չէ, մոտակա ծրագիր չի կարող դառնալ, ապա ուրեմն ընդունեցին մաքուր թուրքիզմի ծրագիրը, պանթուրքիզմի ծրագիրը, որպես առաջին աստիճան։ Այո, որպես առաջին աստիճան, եւ փորձեցին դա իրականացնել, գիտենք արդյունքում ինչ տեղ ունեցա մեր ժողովրդի հետ, մենք կորցրեցինք մեր պատմական հայրենիքը, եւ Քեմալ Աթաթուրքը թեև իր ճառերում հայտարարեց, որ մենք ասես մենք չպետք է բարձրաձայն խոսենք պանթուրքիզմի մասին, այն հոսում է մեր երակներով, այսինքն նա ի սկզբանե ցույց տվեց իր դիրքորոշումը այդ հարցի մասին, եւ թերևս սրանով կարելի է բացատրել, որ նորից այսօր էլ պանթուրքիստական նկարտումները Թուրքիայում ակնհայտ են, եւ հարմար իսկ առիթի դեպքում թուրքական կողմը, ես վստահաբար եմ ասում, նրանք ուրեմն ձեռնամուխ կլինեն իրականացնելու իրենց պանթուրքիստական անկամ պանթուրանական ծրագրերը։ Նրանք չեն կարող մոռանալ իրենց երազանքը, դա անհնարին է։ Ճիշտ այնպես, ինչպես մենք չենք կարող մոռանալ մեր երազանքը։ Այո, եթե այսօր մեզ մատուցում են, որ գիտեք, թուրքերը փոխվել են, նախկին թուրքերը չեն, սա ուղղակի չգիտեմ, սա ուղղակի ժողովրդին շփոթության մեջ գցելու մի ձև է, ասենք ասում են, Թուրքիայում տեսնում եք կան այսքան մարդիկ, որոնք ընդունում են ցեղասպանությունը, ճանաչում են, բայց մենք տեսանք, թե ինչ տեղ ունեցավ այդ փոխված թուրքերի կողմից հրան դինքի հետ, այսինքն թուրքը չի փոխվել, սա պետք է մենք միանգամայն ուրեմն հասկանանք եւ չթերագնահատենք, եւ նաեւ հասկանանք, թե ում հետ գործ ունենք, սխալ ստերեոտիպներ չստեղծվի մեր ժողովրդի մեջ։ Ես այն կարծիքին եմ, որ ոչ թե թուրքը չի փոխվել, ընդհանրապես մարդ արարած ծնվելուց հետո չի փոխվում, ինչպես ծնվում, այնպես էլ զարգանում, մեծանում է, երեխան ծնվելուց հետո այլևս չի փոխվում, եւ գազանն էլ չի փոխվում, երբեւե տեսել եք արջը դառնա գայլ կամ գայլը դառնա նապաստակ, այդպեսի բան չի լինում, բնությունը ինչպես ստեղծել է, այնպես էլ մնում է, այդպես էլ իրենք շարունակում են իրենց ծրագրերն ու իրենց կյանքը, մենք պիտի կարողանանք մեր ծրագիրը որոշենք, մեր պաշտպանվելու կամ հակահարձակման անցնելու ծրագրերը որոշենք, իմանանք, թե մենք ինչ ենք անելու, դիմաց հետ գալիս է մի վայրի գազա, որը քեզ ուզում է սպանել, խոշոտել։ Սրտի մեր ժողովրդի մեջ ենք, դուք կարող եք գտնել այդպիսիների, որոնք ասում են, դե տեսնում եք, թուրքը փոխվել է, վերցնենք 70 միլիոնանոց այդ պետության մեջ, թող 100 հոգին էլ մտածի առաջադեմ գաղափարներով, սա ոչ մի որակ չի կարող կազմել, որովհետև թուրքական, պաշտոնական տեսակետները Հայաստանի նկատմամբ, հայկական հարցի նկատմամբ, թուրքական պաշտոնական պատմագրությունը մերժել հայկական ուրեմն հարցերը, կեղծել, ոչ թե փոխվել է, այլ ավելի կատարելագործվել է։ Հասարակ հարցտամ, ձեր միջոցով ժողովրդին հարցտամ, երկիրը ով է ղեկավարում, այդ 50 հոգի միամիտ ժողովրդավարները, թե երկրի կառավարությունը։ Ուրեմն երկիրը բնականաբար կառավարությունն է ղեկավարում, եւ նաեւ Թուրքիայում շատ վճռորոշ խոսք ունի նրանց ռազմական, ուրեմն այո, բանակը, մարմինը, այո, նրանց գլխավոր Գեներալ-քուրմայ գլխավոր շտաբը։ Այո, այսինքն երբ որ ճգնաժամ է լինում, նրանք խառնվում են, բոլորին նստեցնում են իրենց տեղը, ռազմական դրություն են հայտարարում, եւ հետո ինչպես հարմար են տեսնում, այդպես էլ շարունակում են։ Սա պետք է մեր ժողովուրդը լավ գիտակցի, եւ ինչպես 13 թվականին, ինչպես 15 թվականին, եւ նաեւ ասեմ, որ շատ մեծ դեր ունի թուրքական վարչակարգում նրանց ազգային հետախուզական մարմինը, միթը, անգամ նա ունի հոգեբանական տեղեկատվական բաժին, որը վերահսկում է թուրքական պատմագրությանը, անգամ այդ արխիվները, այ դուք ասացիք, ինչու ես չեմ կարող օգտվել, որտեւ արխիվները վերահսկվում է միթի կողմից, այսինքն արխիվներ կան, որոնք հենց ուղակի վերահսկում է ազգային հետախուզության անվտանգության բաժինը։ Մի պրիմիտիվ բան ասեմ, իսկ մեր մատենադարանում ով ինչ ուզենա կարող է գնալ անել, մեր գրադարանը բաց է աշխարհի համար։ Այո, նույնիսկ ուզում են ծախեին, չէ՞, հիշում եք, ես վերջերս ուզում էին բոլորը նվիրեին, տեսեք, եթե դուք ուզում եք, հա, եթե որևէ մեկ ուզում է, օրինակ հասարակ, օրինակ դա Մարիա Լեր բարձրանա, չէ՞, ձեր դիմումը գիտեք քանի ինստանցիաներով է անցնում, ներառյալ այդ ինստանցիան, որ իրանու տվեցի, ռազմական հետախուզության միջոցով է ասում, անունները ստուգում են բոլորին, մենք հասարակ սար է, չի եղածը, դե չէ, իրենք հասկանում, որ դա հայերի համար հասարակ նշանակություն ունի, այո, խորհրդանշական արժեքը գիտեն, ուրեմն նրանք հասկանում են դրա արժեքը, այո, իսկ մենք կարող ենք կատարել այդ մի խորհրդանիշը, մեր մատենադարանի արժեքը մենք չենք զգում, մեր երկրի արժեքը չենք զգում, որ մենք մեր երկրի քարտեզագրությունը հանձնել ենք թուրքական ընկերությանը,
Այո, գիտեք, նույնիսկ երբ որ ես Արևմտյան Հայաստանում եմ, 3 անգամ բախտ եմ ունեցել ուխտագնացության գնալ, եւ ինչներ ինձ զարմանք պատճառում, նրանց վերաբերմունքը պետական դրոշի նկատմամբ։ Ամենտեղ դուք տեսնում եք, թե ինչպիսի հոգացություն, ինչպիսի այսպես նվիրում կար այդ դրոշի նկատմամբ։ Իսկ Քեմալի նկարը։ Դե Քեմալի նկարի մասին չեմ ուզում խոսել, որովհետեւ իրենց մեջ կան, ասում են, դե սա մի քիչ բան է, անհատի պաշտամունքի արդյունք է։ Դրոշի մասին եմ ուզում խոսել, եւ նաեւ իրենց երկրի սահմանները, ուրվագծվող քարտեզները, քարերի վրա գրում են, ուրեմն, ինչ երջանիկ եմ, որ ես թուրք եմ, նախ հայրենիքի համար պետք է ապրեմ, հետո ինձ համար, այսպիսի կոչեր է գրված մեծ-մեծ տառերով, եւ սա դաստիարակության, հասարակությանը դաստիարակելու մի ձև է, եւ պետական քարոշություն, մի բան, որ մեզ մոտ կարծում եմ առայժմ բացակայում է։ Ցավոք սրտի, այո։ Իսկ ով է հանցավոր դրա համար, որ բացակայում է։ Նրանք, ովքեր պարտավոր են դա ստեղծել եւ հիմնավորել, չէ՞, ապահովել։ Նաեւ ժողովուրդը ինքն էլ պիտի գիտակցի, ինքն էլ պիտի իմանա դրոշի։ Ինձ գիտեք, ինձ հիմա մեկը չի ասել, որ դրոշը, ես ինքս եմ հասկացել, ես ինքս գիտեմ մեր դրոշի արժեքը։ Դեռ գիտակից մարդ եք։ Այսինքն դա նաև ընտանիքից էլ պետք է գա, ընտանեկան դաստիարակությունից։ Ոնց։ Այո, սա ամեն ինչ հաշվի։ Բոլորը այդ կապված են։ Ամեն բան կապված էր այդ ամեն ինչ կազմում են ընդհանուր մասնիկ պատկերի փոքրիկ մասնիկները, որոնք միանալով ընդհանուր պատկեր են տալիս մեզ։ Դաստիարակություն, մանկապարտեզից սկսած, եթե թուրքական այբենարանը բացեք, առաջին հերթին այստեղ ուրեմն կտեսնեք հիմնը, այնուհետև քարտեզը, այնուհետև Քեմալ Աթաթուրքի նկարը, այո, եւ այդ կոչերը թուրք երիտասարդին։ Միջև 4-րդ դասային դասագրքերը ներծծված են այսպիսի գաղափարախոսությամբ։ Եվ ոչ մեկ թուրքիան չի ասում՝ դու ազգայնական ես։ Այդ պետական քաղաքականությունն է։ Ինչպես կոմունիստները անում էին իրենց ժամանակ։ Այ այս թաթարա-մոնղոլական կոմունիստական թուրքական գաղափարախոսությունը շատ հետաքրքիր ընդհանրություններ ունի։ Մենք պետք է վերջապես հասկանանք, որ այդ բոլորը նույն խաղով, նույն պլանով էին աշխատում, նույն ծրագրով էին աշխատում, նույն սցենարով էին աշխատում։ Սելյայնակեսները մեր երկրորդ դաթարի ժամանակ ասավ, խնդրում եմ մնացեք մեզ հետ, մենք կգնանք կարճատև դաթարի, շատ շուտով գոյադառնանք եւ շարունակենք Տիգի Սահակյանին մեր զրույցը։ Երբ ներդրվում են տասնյակ միլիոն դոլարներ, երբ հսկայական շենքերն ու ստուդիաները մեդիայի սրտում են, այնտեղ, որտեղ Disney-ն է եւ NBC-ն, որտեղ ABC-ն է եւ Ամերիկայի խոշորագույն եւ հզոր հեռուստաալիքները, երբ ստուդիաները հագեցվում են ամենավերջին high definition կամերաներով, սարքերով, լույսերով, երբ այս ամենով զբաղվում են պրոֆեսիոնալները, կարելի է սպասել, որ ինչ որ մեծ բան է տեղի ունենալու, ինչ որ հուշքունորություն։ Կարելի է սպասել, որ սկսվում է USA TV, Ամերիկայի հեռուստատեսությունը։ Եվ այսպես նորից վերադարձանք սելայնակիցներ, մենք խոսում ենք բանասիրական գիտությունների դոկտոր Լուսինե Սահակյանի հետ, մասնագիտությամբ Օսմանագետ, թուրքագետ, եւ վերջերս մի քանի անգամ օգտագնացան է գնացել Արևմտյան Հայաստան մեր երկիր, եւ տեսել եք ձեր աչքերով այն երկիրը, այն հրաշալի երկիրը, որ մեր պապերը երազելով մահացան։ Ես հիշում եմ 1956 թվականին, երբ որ իմ պապս Մահամերձեր ասեց, բալա ասեց, մեր երկիր այնպես է չտեսանք։ Ուրեմն նրանք միշտ երազել են այս երկիրը մեկ անգամ էլ տեսնել, նոր մեռնեն, բայց գոնե մենք հիմա կարողանում ենք գնալ, տեսնել մեր երկիրը եւ նկարել, բերել, փրկել։ Այո, իմ այցելությունը բացի օգտագնացումից նաև հենց դաշտային աշխատանքների նպատակ ուներ, որովհետև ես, երբ որ զբաղվում էի Բաբերթով, չէի կարող երևակայել, որ ինքս կարող եմ գնալ եւ լուսանկարել ու բերել իմ գրքի մեջ, իմ ձեռքով լուսանկարը։ Ճշգրիտ, որտեղ է գտնվում Բաբերթը։ Բաբերթը Էրզրումում է գտնվում, Էրզրումի Տրապիզոն տանող ճանապարհի վրա, Գյուղիշխանեի։ Մոտի ծանսել եմ, չեմ իմանալ։ Ճանապարհի վրա մի փոքր պետք է, ուրեմն, շեղվել։ Դուրս գալ ճանապարհից։ Եվ առաջին անգամ այցը, որ կատարվեց, հիմնականը, ուրեմն, իմ պապերի նախնիների գյուղը գնալն էր, ուրեմն, Խաստուրը, Ալաշկերտի, որը հայտնի բնակավայր է եղել, դեռ իր ժամանակին դպրոց է ունեցել, այնտեղ, ուրեմն, երկու դպրոց է ունեցել, անգամ նույնիսկ թատրոն, փոքրիկ թատրոն է ունեցել, հիշատակվում է այդ բնակավայրը 5-րդ դարում, Խազար Փարպեցու մոտ է հիշվում այդ բնակավայրը, ավանա տիպնի, ուրեմն, գյուղաբան է եղել, ունեցել է 5000, ուրեմն, փորագրված